Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնել եք, կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպեսզի առաջինը ստանաք թարմ տեղեկատվություն։ Այսօր մենք կզրուցենք աշխարհում տեղի ունեցող դեպքերի մասին, հատկապես Ռուսաստան-Ուկրաինա լարվածության մասին, որը ոչ միայն Ռուսաստան-Ուկրաինայի հարցն է, այլև ամբողջ աշխարհի հարցն է քննարկվում։ Մի փոքր կխոսենք Թուրքիայում կատարվող դեպքերի մասին, Հայաստանի մասին չենք խոսի, որովհետև Հայաստանում կատարվում է այն, ինչ որ շարունակական պետք է կատարվեր, նախարարին նախարար, քաղաքապետին քաղաքապետ, փոխարինելով ոչինչ չի փոխում։ Սա ուղղակի սա շոուի մի մաս է, որով մարդկանց հերթական անգամ ուզում են զբաղացնել, իսկ ցավոք սրտի մարդկանց մեծ մասը, որ սերիալ սիրող է կամ ինչ որ վրեժի խնդիր ունի իշխանության անհաջողության հետ, փորձում է ինչ-որ բանը մեկը մյուսի հետ կապել։ Իրականում ոչինչ տեղի չի ունենում։ A մարդուն տեղափոխելով B մարդով ընդհանուր գլուխը չի փոխվում։ Սա Հայաստանից։ Հիմա կարճ կխոսեմ Թուրքիայից, հետո կանցնենք Ռուսաստան-Ուկրաինայի եւ միջազգային իրավիճակին, որը ավելի լարված է, ավելի պատերազմական հիշեցնող կամ միգուցե նաեւ շուտով պատերազմ սկսվող իրավիճակ է։ Նախ ասեմ Թուրքիայի համար Էրդողանը վերջապես բացվեց այն ինչ որ ասել էինք մենք կամ կանխագուշակում ենք կամ վերլուծաբաններն էին ասում մի քանի օր առաջ, բացվեց մարդը, ասաց, որ ժողովրդի մոտ կա ըստ մեր հաշվարկների 280 միլիարդ դոլարի ոսկի։ Նրանք պիտի այնպես անեն, գինի իջեցնենք, վախից այդ ոսկիները վաճառեն, որ տնտեսությունը լավանա, թե իջացնեն, ինչքան իջացնեն կվաճառի, ինչպես պիտի լավանա, համենայն դեպս ժողովուրդը եւ շուկան արձագանքում են հակառակը։ Ինչպես այսօր խոսում էին հենց Բուլղարիայի սահմանային գծի շուկայի աշխատողները, ասում էին, որ այո, առևտուրը լավ է, բուլղարացիները լավ գալիս առնում են, որովհետև 2-ից 3 անգամ էժան է, ռումինացիներ են գալիս, հույններ են գալիս, իսկ տեղացի ժողովրդին երբ խոսեցնում են, ասում են ինչն է լավ։ Օգտվելով սպեկուլյանտա առիթից, որ եվրոպացիները գնում են, մենք աղքատ ենք մնացել, ընդհանրապես չի իջնում, ընդհակառակը 2-3 անգամ թանկացնում է, եւ ստիպված մենք սկսել ենք կարոտ մնալ ամեն ինչի, ասեն նույնիսկ կարտոֆիլ գնելը դառել է արդեն շռայլություն։ Սա թուրքերի բառերն է։ Թե հիմա ինչ է ուզում անի այդ 280 միլիարդ, թե այդքան է, թե ավելի քիչ է ոսկին ուզում է բարձի տակից անել դա, համենայն դեպս նրա ասած խոսքերին ես այդքան չեմ հավատում թվերի առումով, քանի որ նրա արած քաղաքականությունը լրիվ հակառակ է պետությանը եւ լրիվ օգուտ է մեզ, այսինքն ինչքան նա տոկոսադրույքը իջեցնում է, այնքան արժեզրկումը ահագնանալու է եւ անկախ նրանից այս քանի օր իջել է, ես ասել եմ, նա շուկա են նետել Պաուստային ֆոնդի 132 միլիարդը չգիտեմ քանի միլիարդը, բայց այդքան ունի նրա գումարը մաքսիմում եւ 311 տոննա ոսկի էր դառել, որ ընդհանուր առմամբ մոտավորապես 58 միլիարդ դոլար էր։ Այսինքն ընդհանուրը իրար հետ 190 միլիարդ դոլար Պաուստային ֆոնդ ուներ։ Թե դա նրան ինչպես է հաջողվելու մտցնել, մի մոռացեք, որ նա նաեւ պետք է հավաքեր 125 միլիարդանոց բյուջե, որի 25 միլիարդը խեն գլխից չկար, այսինքն 25 միլիարդ մինուսով էր բյուջեն հավաքելու, որը բավական մեծ տոկոս է, մոտավորապես 20-25% մինուսով բյուջե պիտի հավաքի։ Անցնենք Թուրքիայի թեմային, ինչքան կործանվի այդքան մեր օգուտն է, հիմա կանցնենք Ռուսաստանին։ Ինչ է կատարվում Ռուսաստան-Ուկրաինա սահմանին։ Նախ արևմտյան ղեկավարները միանգամից արդեն պատասխանները ավելի կոշտ է գալիս, որ մենք զիջելու ոչինչ չունենք ռուսներին։ Կարող ենք բանակցել որոշ հարցերի շուրջ, բայց զիջելու բան, հատկապես Ուկրաինա եւ մյուսների, չունենք։ Ինչու են նրանք սա ասում։ Հիմնականում ասում են Ուկրաինան, քանի որ Ուկրաինան ասել եմ ու կասեմ ամենամեծ, ամենամոտիկ, ամենալավ կտորն է հողերի, ովքեր ապրել են, գիտեն, որ Ուկրաինան ինչքան բարեբեր հող ունի, եւ Ուկրաինան մեծ քաղաքներով հավասարապես տեղաբաշխված բնակչությամբ երկիր է, որը շատ կարեւոր է, օրինակ Ռուսաստանը հավասարապես չի։
Մոսկվա, ասենք Պիտեր 800 կիլոմետրի վրա մի քաղաք, 2000-ի վրա մի քաղաք, 3000 կիլոմետրի վրա մի քաղաք, այսինքն արանքները, որ բնակչություն չկա, դա երկրի վիճակին ավելի վնասակար է, օրինակ Ռուսաստանի ընտրությունը մի քանի անգամ ավելի թանկ է նստում, քան որևէ միջին երկրի բյուջեն։ Ինչու՞։ Որովհետև կան գյուղեր, որոնք ընդհանրապես ճանապարհել չունեն Ռուսաստանում։ Ստիպված ուղղաթիռով թռնում են այնտեղ, այդ գյուղում էլ ասենք ապրում են 6 կամ 7 հատ յակուտ։ Նրանց քվեարկությունը վերցնում են, հետո 1000 կիլոմետր մյուս գյուղ եւ այլն։ Այսինքն տարածքի մեծությունը, նրա զորքերի քանակը, տեղաբաշխումը ամեն ինչը հսկա ծախսեր է։ Հսկա ծախսեր է։ Եվ դրա համար Ռուսաստանին Ուկրաինայի նման հավասարապես տնտեսված երկիր խլելը շատ օգտակար է, ինչպես նաև արևմուտքին։ Բացատրեմ նաև ինչու, տեսեք, երբ որ երկիրը հավասարապես է բնակեցված, նա տնտեսական ամենաուժեղ կոլապսի դեպքում լրիվ չի աղքատանում, հավասարապես է իջնում կենսամակարդակը եւ շատ արագ բարձրանում է։ Սա վկայում էր թեկուզ հենց 2014-ի պատերազմից հետո, երբ Ուկրաինան ընկավ մինչև վերջի աստիճան եւ մի փոքր բարձրացավ ու հավասար, այնպես չի որ ասենք ընդունենք Չեռնիգովում ավելի լավ է, քան Պոլտավայում։ Այդպես չկա, եթե վատ է, բոլոր տեղը վատ է, եթե լավանում է, բոլոր տեղը լավանում է։ Սա ամենալավ երկրի տնտեսական զարգացման ձևն է, որը օգտագործում է Շվեյցարիան, Նիդերլանդները, Հայաստանին էլ էր առաջարկում, այն էլ Ստալինը չթողեց, քանի որ Թամանյան ասում էր, որ Հայաստան իրավունք չունի միլիոնանոց քաղաք ունենա, նա պետք է ունենա 6-7-300 հազարանոց քաղաք, որպեսզի մեկը չասի ես մայրաքաղաքից եմ, դու գյուղից եւ անհաջողության մատնվելու դեպքում գնա ուրիշ քաղաք ապրի, աշխատի ուրիշ քաղաք եւ այդպես երկիրը կզարգանա։ Տեսեք Շվեյցարիան, Հայաստանի Արցախի չափը ունի 9 միլիոն բնակիչ, բայց ոչ մի հատ 1 միլիոնանոց քաղաք։ Սա զարգացման ճիշտ ձևն է։ Իսկ Ստալինը ստիպեց բոլոր հանրապետություններին, բացի Ուկրաինայից, որ համարում էին իրենցը, ունենալ 1-1 միլիոնանոց քաղաքներ, ինչու որ կործանվելու դեպքում կայսրության, ովքեր էլ անհաջողության մատնվեն իրենց մայրաքաղաքում, վազեն դեպի Մոսկվա։ Եվ դրանով այդ ուժերով կարողանա կառավարել։ Եվ դա է փաստը, որ այսօր Մոսկվայում ապրող աշխատող շատ հայեր, ադրբեջանցիներ, ուզբեկներ, ուկրաինացիներ եւ այլն դրանց միջոցով կարողանում է ճնշում գործադրել հանրապետությունների վրա նախկին խորհրդային եւս մեկ ճանապարհով։ Հիմա անցնենք պատերազմական իրավիճակին, ինչ է իրականում Ռուսաստանը ցուցադրում։ Նախ ասեմ, որ Ռուսաստանում օրենք են ընդունել դիակիզարանների, մասսայական գերեզմանների, ես մի անգամ դրա մասին ասացի, բայց շատ կարճ էր, օրենքը չեմ տեսել։ Եվ իբր ցուցադրական ցույց են տալիս, ինչպես պիտի լինի, քանի հազար մարդու քանի մետրի վրա պիտի թաղեն, ինչպես պիտի դիակիզեն։ Սկզբնական շրջանում դեռ որ Ուկրաինայի դեպքերը չկար, մարդիկ մտածում են, սա կապված է կորոնայի հետ, քանի որ զոհերի քանակը ահռելի է Ռուսաստանում, ուղղակի նրանք սա ցույց չեն տալիս, ապացուցելով, որ ինչ որ բան է կատարվելու, երկիրը վերանալու։ Այո, մարդիկ հասկանում են, ինձ էլ են ասել, բայց ինչ է կատարվելու, ոչ մեկ այդպես է չէր գիտակցում մինչև վեր։ Բայց այսօրվա դրությամբ դա ցուցադրելը ունի երկու տարբերակ։ Նախ ցինիկությամբ ցույց տալու, որ երկրում վախը, վիճակը վախենալի է, ժողովուրդ, թողեք ձեր ամբիցիաները, մենք բոլորս մի մարդ ենք, բոլորս Պուտին ենք եւ այլն պետք է պայքարենք արևմուտքի դեմ, եւ երկրորդը ցուցադրելու համար Եվրոպային, որ կամ արևմուտքին ցույց տալու, որ տեսեք, մենք արդեն պատրաստվում ենք ատոմային կռվի եւ այլն։ Սա երկու տարբերակ ունի, ինչպես նշում են նաև արևմտյան շատ ղեկավարներ, նույնիսկ ներքին ծառայության պետեր, ղեկավարներ։ Իսկ իրականում նրանք սկսել են արդեն շրջանառել ուկրաինացիների կողմից իբր ուրանի մոխիր տարածելը, այսինքն միջուկային մոխիր, որը քիմիական զենք է, իրականում այդպիսի քիմիական զենք չկա, եթե լինի էլ ինչ-որ փորձարկություն, դա պատկանում է ռուսներին, բոլորս չգիտեմ, գիտեք թե տեղյակ եք, ես մի փոքր կարճ կասեմ, որ ատոմային պայթյունից հետո սկսում է էտապները, ասենք ցուրտ ծմեր, մառախուղոտ ծմեր, դա է մոխրով անձրև եւ այլն, սա դրա հետևանքն է, իսկ առանձնացնել որևէ մի երևույթը ատոմային պայթյունից հետո եւ ցույց տալ սա որպես քիմիական զենք, դեռ այդպեսին նույնիսկ Ամերիկայի հետախուզական ծառայությունը տարակոսանք հայտարարեց, որ սա ուզում է կամ վախեցնի, կամ պատրաստվի ինչ-որ բանի։ Չէ՞ որ ցանկացած հայտարարություն ունի ներքին եւ արտաքին շուկայի համար։ Մեկով երկրի ներսում հաստատում է, որ ինքը միակ փրկիչն է, մյուսով աշխարհին ցույց է տալիս, որ ինքը ատոմային զենք կօգտագործի։ Բայց որ ատոմային զենքի չի հասնելու, սա արդեն փաստ է, քանի որ շատ երկրներ շատ կտրուկ ձևով ուղղակի միանգամից ասել են մենք ոչ մի պայման հետ համաձայն չենք։
այդ թվում առաջ գնալու։ Այսինքն ասել են մենք կհամաձայնենք Ռուսաստանի հետ որոշ պայմանների հետ։ Ատոմային զենք չտարածել, մեծ զինատեսակներ չտալ տվյալ երկրներին, սա, բայց որ ետ քաշվել, չցանկանալ մեծանալ, սա ցանկացած երկրի անձնական իրավունքն է։ Հիմա շարունակեմ մեկ փաստ, որ հենց այս խոսքից հետո ԱՄՆ-ն միանգամից Ուկրաինային մինչ այդ չէին ուղարկում, ասացի, Եվրոպայում էլ էր փակված ՆԱՏՕ-ի որոշումով Գերմանիան էր պատել, միանգամից Ուկրաինային ուղարկել են Ջևելին եւ Ստինգեր համակարգերը հակաօդային պաշտպանության կամ խփելուց, նրանք բավական հաջողված համակարգեր են, որոնք օգտագործվել են մինչև վերջի պատերազմները Աֆղանստանում եւ այլն, չնայած արտադրությունը 1960 թվականի է, զենքը բավական որակյալ է։ Սա Ստինգերի հետ են, Ջևելինները նոր են։ Հիմա Ռուսաստանը օդային պատերազմում ինչքան էլ դուրս է բերել, ասենք, հարյուրավոր տարբեր տեսակի հակաօդային պաշտպանության միջոցներ, բայց այսօրվա դրությամբ ճիշտը խոսենք, Ռուսաստանը ինչքան է ցույց տա, նա անօդաչու թռչող սարքերի առումով կաղում են։ Մենք տեսանք ցավոք սրտի Արցախում եւ երևաց Ուկրաինայում մինչեւ մի ամիս առաջ, որ ուկրաինացիները անձային գյուղ գրավեցին այդ ժամանակ։ Այսինքն կռիվը ինչպես կընթանա, ինչ ֆորմատով կընթանա, համենայն դեպս Պուտինը դրան համաձայն է։ Քանի որ ըստ որոշ տեղեկությունների Ռուսաստանի զորքը հասնում է 175,000-ի սահմաններին։ Բայց զորքը չէ, ընդհանուր տեխնիկան, որով կարելի ասենք բաժանվել վաշտերը, գումարտակները, բրիգադները, ընդհանուր տեխնիկան համապատասխանում է 175,000 մարդու։ Տեղաշարժերը բոլորը նկարված են, բայց իրականում բոլոր տեղերում զինվոր չկա։ Հետաքրքիր է։ Միայն պահակային զորքերը կան, որոնք հսկում են, որ բնական է զենքը չգողանան եւ այլն։ Այսինքն զորքերը չկան, սա ունի երկու պատճառ, կամ զորքերը տեղափոխվելու համար մինիմումը նախ հաշվել են նույնիսկ ամերիկյան արագընթաց միջոցներով 3-ից 4 շաբաթ, իսկ զորքերը գետնից չեն հայտնվելու, չէ՞ որ ես անցած անգամ էի ասել, քանի որ դեռ զորքերի մասին տեղեկություն չկար Սպուտնիկով, ասում էին զորք կա, բայց չգիտեին քանի զինվոր կա։ Դրանց համար պետք է քնելու տեղեր, սնունդ եւ այլն, ամեն այդ մատակարարումը պետք է ճշգրիտ կազմակերպի, ուղղակի չեն հանում ու լցնում ժողովրդին նախերի նման գնա։ Եվ մի հատ հետաքրքիր բան, որը Ուկրաինայում են որոշել անել նաև ԱՄՆ-ի հետ, սա ամենա վտանգավոր, տեսեք, հակառակ խաղերից մեկն է, որ Ուկրաինան եթե տարածքային կորուստ ունենա, Ուկրաինայում փորվում են թունելներ եւ այնտեղ գտնվող հատուկ ծառայության զորքերը անցնելու են պարտիզանական կամ ավելի շուտ կկոչվի դա ես կասեի տերորիստական, այսինքն թշնամու տարածքում կամ գրաված տարածքներում պայթյունների։ Սրա առաջին նպատակը ինչն է? Առաջին նպատակը տարածաշրջանում ապրող ռուս ժողովրդի փախուստն է, որովհետև բոլորս գիտենք, թե լեզվին են տիրապետում, թե դեմքով են նույնը, թե անունով, թե ազգանունով։ Ասենք չեն կարող տարբերել, ասենք գյուղացու շոր հակած տեսել եք բոլորդ, ասենք գյուղացու շոր հակած հացի մեջ դրածը ինչ է, արգ է թե չէ, կմոտենա որևէ տեղ նռնակ է, կպայթի թե չէ։ Այսինքն այս միջոցով Ուկրաինան ցանկանում է նաև ժողովրդի հանդեպ ստեղծել վախ, դե նրա ունեցածն դա է, հասկանում եք, չէ՞ ռուսների հանդեպ։ Ստեղծել վախ, որպեսզի մասսան գոնե դուրս գա։ Այս իրավիճակում հիմա Ռուսաստանի գնալով հավանական մեծ մասշտաբ հարձակումը սկսում է կասկածի տակ դրվել, քանի որ ինչքան ժամանակը անցնում է, այնքան աշխատում է արևմուտքի օգտին, չէ՞ որ նրանք ասել են ոչ, եւ սպասում ենք պատասխանի, սա դեռ չի պատասխանել։ Ինչ ձև է պատասխանելու, ինչ հզորության, ինչ մասշտաբի, սա ցույց կտա ժամանակը։ Քանի որ նման մասշտաբի որակի մոտեցումները շատ միանգամվա հարցով չեն լուծվի եւ 175,000-ով բանակով պատերազմի մտնելը հասկանում եք, չէ՞, սա հսկա միջոց է 175,000 չհաշված օդային ուժերը, մյուսները։ Եվ ասեմ ձեզ, որ շատ հետաքրքիր բան էր, որ ռուսները վերջապես ասեցին կիսատ պրատ, իբր նորից գալիս են այնտեղ օգնելու ռուս կամավորները, իբր ունեն շատ ռուս կամավորներ, մենք բոլորս գիտենք սրանք ով են, որփանոցի երեխաներն են, չվեկավակների մարդակերները, որոնք հատուկ ստեղծվել են առնախունության, մարդակերության համար, ինչպես թուրքերի ենիչերիները, նույն իրավիճակն է։ Ռուսական ենիչերիները անունը կոչվում է, իրենք փորձում են ներկայացնել իբր կամավորական պաշտպանողներ։ Ուկրաինայի եւ Ռուսաստանի սահմանում իրավիճակը լարված է, ընթացքում ինչ կստացվի, ամենակարևորը նա է, որ այս սահմանից դուրս չի գալու, քանի որ Ռուսաստանի վերջին ճիչը ցույց է տալիս, որ նա
կարող է ընդամենը այս սահմանների վրա միայն գոր կռալ, ավել նա ոչինչ չի անել։ Դրա հետ մեկտեղ էլ, որ Ռուսաստանը սկսեց գազը փակել, սա փակել, սկսել են տեխնիկական ամբողջ բազան, տեխնիկական ապրանքները, սկսած հեռախոսներից, մեքենաներից, մեքենաշինությունից, պահեստամասերից բոլորը արգելել Ռուսաստան մտնի։ Դե մնացած դուք պատկերացեք ինչ է դա նշանակում։ Ասենք ինչ պիտի լինի, երբ որ Ռուսաստանի 90%-ի ձեռքը եվրոպական արևմտյան հեռախոսներ են։ Էլ չասեմ, որ iPhone-ացավը գիտեք Ռուսաստանում ինչ ձեր է, նույնիսկ Ամերիկայում այդպես չի։ Ինչ կլինի, երբ որ ասենք մեքենաների 99%-ը, որ քշում են արևմտյան մեքենաներ, ինչ է լինելու մեքենաշինության հետ։ Այսինքն մարդու հետ, ասենք մեքենան փչացավ ինքը ինչ անել, կանգնեցնելու է, մասը չկա, ու թողնի գնա։ Կամ նման տեխնիկական կոմպյուտերներ եւ այլն, ինչ է անելու։ Մասը որ չեկա, ինչպես է սա, այո, դա մի օրվա բան չի, բայց ոչ մեկ այսօրվա դրությամբ էնել նման աղքատ իրավիճակում ոչ մեկ չի կարող հիմա ու չի էլ ցանկանա պատկերացնեք մանավանդ են հաբրգասները, որ թանգանոց ավտո են քշում, ասենք 100, 200, 500 հազարանոց, 1 միլիոնանոց ավտո են քշում, նա ինչ պիտի անի։ Պիտի դրանից իջնի նստի 0.7, ինքը իրան կկախի, քան թե տես բան կանի։ Եվ այսպիսի անընդհատ հոսուն խեղճացնելու մեթոդը գալու է նրան, որ վերջապես Պուտինը իր խոսածից, այսինքն Եվրոպան գցեց նրա խոսածին թակարդը։ Ինքը խոսած, ինքը ընկավ թակարդը։ Ասեց կխփեմ, դե խփի։ Էլ շարունակեմ մնացածը, որ դեռ մշակվում է, մինչև մյուս տարվա ամսի 15 հունվարի մշակվում է նոր սանկցիաների փաթեթ ավելի խիստ։ Այսինքն գնալու է սննդի առումով, առողջապահությանը մյուսները ամեն ինչով։ Եվ հիշեցնելու համար ասեմ ձեզ, որ այսքան ժամանակ նույնիսկ Խորհրդային Միության տարիների միջև այժմ Ռուսաստանը արտադրել է ընդամենը 1 շարժիչ, որը դեռ չեն փորձարկել ինքնաթիռների վրա մնացած բոլոր նույնիսկ սուերի եւ այլն շարժիչները ամերիկյան եւ ֆրանսիական։ Եվ 1 շարժիչ, որը փորձարկել է Il-76-ի վրա։ Դա է։ Ընդամենը Խորհրդային Միության այդքան գովազդով սենք, ոնց որ Թուրքիան է հիմա ասում, տանկ ունեմ, սա ունեմ, բացում ես մենակ վրայի ժեշտն է ծռած թուրքական։ Մեկը Ավստրալիա, մեկը Իսպանիա, մեկը նա, նույնը սրանցն է։ Եվ նման տնտեսությամբ երկրները վաղ թե ուշ կհանդվելու են, որպեսզի հայերը մեր գոնե մի քիչ շունչ քաշեն։ Ռուսները ոնց հայտնվեցին, Հայաստանը սկսեց մինուս գնալ։ Այս ամբողջ ֆոնի վրա տակից Ղազախները ԱՄՆ-ին թողնում են իրենց տարածքում տարանցիկ իբր բազա լինի դեպի Աֆղանստան, դեռ չեն թողել, որովհետև վիճակը ծանր է, տարանցիկ բազա լինի դեպի Աֆղանստան։ Այս ամբողջ խաղի մեջ մի խաղ ունեցող կա, որին եւս շատ ուժեղ են պատժելու, դա մեր թշնամիներից մեկն է, Պակիստանն է, որը միջանկյալ խաղ է խաղում բոլոր ուղղություններով, փորձում է Ռուսի ու Չինացու մեջ խաղ ունենա, քանի որ ինքը կարողանա իբր պայքարի հնդիկների դեմ, բայց քանի որ նրան արեստացին պետությանը ստեղծեց Անգլիան եւ նրան հրեց առաջ աշխարհի արենա, նույն ձև էլ Անգլիային երես թեքելով նա են քանդելու։ Աշխարհում անընդհատ փոփոխություններ են լինում, արգելիներս, թե լինում է էկոլոգիայի մեջ, տեսեք, թե տնտեսության մեջ, մի կենդանի մահանում է, մյուսը ծնվում է, սա այսպես է, աշխարհն էլ որպես մի կենդանի օրգան է, բայց ցանկացած ժամանակ օրգանիզմում, ասենք, որ կույրաղիքը բորբոքվում է, հեռացնում են, նույնն էլ պետություններն են, ազգերն են, իրենց ստերեոտիպներն են, երբ որ նրանք խանգարում են մնացած բոլորին, նրանք դուրս են գալիս, հենց այնպես չեմ պատմել հաղորդումներից մեկում ժուժանների մասին, հենց այնպես չեմ պատմել խազարների մասին, որոնք իրենցից պատոհաս էին ներկայացնում տարածաշրջանում ու վերածվեցին համատեղ ուժերով։ Այսինքն ցանկացած ազգ, որը դառնում է դաշույն ու պատոհաս, ինչպես թուրք, ինչպես ռուսը, վաղտեղի նրանք վերանալու են։ Ինչքան էլ փորձեն ցույց տալ, թե նրանց իբր թե ընդունում են այս բան որևէ շահի, վերջը վերանալու են։ Սա այսպես է։ Հիմա ուղղակի մենք ընկել ենք այն անցումնային process-ի մեջ, որի խաղի մեծ կանոնները գիտեն հիմնականում վերին օղակները, ներքևի օղակները կանոններին քիչ են տիրապետում։ Դրա համար մարդկանց մոտ այսպես գիտեք ոնց այսպես մթին տարիներ է ոնց որ ինքը ընդհանուր իրավիճակի մեջ է, ցենզուր կա, որ անընդհատ կրկնվում է։ Ինքը այդ իրավիճակի մեջ է, բայց ինքը չի կարողանում տեսնել ապագան ինչ կլինի, որ մի քիչ հանգստանա։
Իսկ ապագան, որ բացվելու է, սա փաստ է, ես էլ եմ ասել ու կասեմ, կյանքում հիշեք, ռուսը կյանքում արևմուտքին կամ որևէ մեծ պատերազմի չի գնալու, ինչու որտեղ բոլորի երեխաները ապրում են արևմուտքում, բոլորի 400,000 մենակ Ռուսաստանից միլիարդատեր ու միլիոնատեր ապրում են Լոնդոնում, 100-150,000 ապրում են Մյունխենում և հարակից մասերում, մի 70-ից 80,000 Ֆրանսիայում, մի 20,000 Իտալիայում, այս թվերը լրիվ իրենք են ներկայացրել։ Եվ մոտավորապես 50-ից 150,000 միայն Մայամիի ընդհանուր տարածքում, ռուսները։ Եվ ոնց կարող են խփեն իրանք, դուք պատկերացնում եք բոլորի երեխաները այստեղ են։ Երեխա քույր կին, հեռու չգնանք Պուտինն ու Լավրովը։ Ոնց են հրաման տալու։ Պուտինը Լավրովը Շոյգուի աղջիկն է սովորում այստեղ։ Ոնց են հրաման տալու խփեն։ Ում։ Հասկանում եք, չէ՞։ Կամ ոնց եք պատկերացնում, որևէ երկրի խփեն կապ չունի, ինքը մյուս երկրում է, պիտի հասցնի փախնի։ Հա, ասենք, ընդունենք Գերմանիային խփեցին, աղջիկը Ֆրանսիայի պիտի հասցնի փախնի։ Նրանք արդեն վերցրած են ուշադրության տակ, այնպես որ այս շոուն էլ նույնպես միջազգային մասշտաբի Պուտինը խաղում է, որ ցույց տա, թե տեսեք, հենց այնպես չհանձնեցի Կովկասն ու հարավային Կովկասն ու Ուկրաինան, տեսակ ինչքան պայքարեցինք, ինչքան թանկ նստեց մեր վրա։ Իհարկե, երկրորդ անհողի։ Դրա համար, հարգելիներս, սպասենք դեպքերի զարգացմանը, ես հատուկ Հայաստանի չեմ անդրադառնում, որտեղ այնտեղ անդրադառնալու բան չկա, այնտեղ տեղական մանր ուղեղների համար շոուները էժան հնդկականից էլ ցածր։ Դրա համար չեմ էլ ուզում ասեմ, որտեղ նույնն է խաղում, նրանք է ժամանակ են ձգում, մինչև Պուտինի վախճանը կա։ Պատկերացնում եք, չէ՞, վերևի հրամանատարը Դոնը ժամանակ է ձգում, ներքևիններն իրենց էժան խաղն են խաղում, այս գյուղապետին հանեն, նրա գրպանը էսի գտան, այս նրան բռնին, նրան թողին, նրան հանին, նրան բերին, ի՞նչ տարբերություն։ Թե չէ որ մինչև այդ նստած էին բռնված չէին, ի՞նչ տարբերություն։ Տարբերություն կար։ Կամ այսօր էլի նշել է ու ճիշտ եմ նշել, կապան, գոռում եք, հաղթում ենք, սալյուտ եք խփում, երբ որ Սարի մոտ իշխանասարի եկան, 30 հատ գերի տարան, քանի հատ էլ հայ զինվոր սպանեցին։ Ուր է ձեր հաղթը, ի՞նչը հաղթեք։ Դե ձեն հանեք մեկը։ Ի՞նչն եք հաղթել։ Հաղթել եք։ Ի՞նչը հաղթեցիք։ Կամ մյուս շրջանները, ապրի, ես իմ այնտեղ, չգիտեմ, որն էր այն Սևանի, ծովագյուղներ, որն էր այն մյուսներ, նորատոզ ապրեն այդ տղեկը բան։ Չգնացին հաղթին, բան, էսա լեննական հաղթինք վանաձոր։ Ի՞նչ է հաղթիկ։ Ուր է մի ամիս ու կես անցել է։ Հաղթածների արդյունքը ի՞նչ է։ Հասկանում եք, ես սրա համար չեմ խոսում, ցանկություն էլ չունեմ ոչ մեկի հետ խոսելու։ Ոչ մեկի մասին, բոլորը իմ համար նույնն են։ 90 թվից մինչև այսօր բոլորը նույնն են, ուղղակի դեմքն ու նկարն է փոխվում։ Հոգին, ստրկատիրությունը պրոռուսական։ Դրա համար մեզ մնում է ապրել մեր առօրյա կյանքով, հասարակությանը տրամադրել որպես ազգային արժեքների ու անընդհատ տեղեկացված լինել, որպեսզի անակնկալի չգնալ, կաներեք էլի չեմ ուզում ասեմ, այն կյանքը կորցրած ինչ որ ամեն օր որ գնում են դիսկոտեկա, ես իմ կլուբ հարքում գալիս քնում են, մեկի առավոտ ելնում տեսնում ինչ որ բան փոխվել ու ապշում են, դրանց նման չպետք է ապրել։ Մենք ունենք հայրենիք, մեր հայրենիքը հիմա փոքր է, բայց նա հաստատ է մեծանալու։ Չկասկածեք, որովհետև դարի ստեղծման մարդու էվոլյուցիայի ստեղծման հիմնական նախատիպը վերցրած է Արարատյան դաշտավայրից։ Դա Արարատ լեռից, Արարատյան դաշտավայրից, Երևան բառից, որ նոյա ասել է։ Այսինքն մարդու ստերեոտիպը, կառավարման ընդհանուր ընտանեկան համակարգը վերցված է հայից։ Թե արանքում նրանք ինչ կռիվություններ են մտցրել, ինչ ձև են գնացել, փոխվել, թե ազգի մեջ լավն է կա, վատն է կա, ով ինչ է դառել, վերջնական արդյունքում նորից գալու են միավորվեն այս տարի շուրջ։ Սա այսպես է լինելու, կտեսնեք դուք։ Իսկ ռուսական կամ հրեական, թուրքական միտումնավոր կերպով Հայաստանի պատմությունը խեղաթյուրել է, սա ասել է, նա ասել է, նա ասել է, դա ինչ ունի սկիզբ, ունի վերջ։ Ասեմ այսօր խոսքս ավարտեմ, մի հատ ադրբեջանցի հայախոսեր մտե, ինչ որ հիմար հոդվածներ ունի, ինչ եք ձեզ ասում հայեր, ես իմ ինչեր, sense մի հատ հիմար մարդ հայերեն գլերեր, նույնիսկ չպատասխանեցի, բլոկեցի, որտեղ նման հիմար մարդկանց լսողներ քիչ ասում են, չէ, ասում են ինստիտուտը որ 20 անգամ բարձր կրկնես, դու էլ ես սկսում հավատաս, պետք չի։ Ու պետք է չի ձեռները ծալած նստել, հա, մեկը Բեյստունի պատի վրան գրած է 522 թիվ Հայաստան։ Մեծ թվականից առաջ։ Ոչ։ Մենք պիտի միշտ մնանք հայ, երեխաներին դաստիարակենք հայ, որպեսզի երեխաները իմանան հայի գինը, հայի կրթությունը, հայի պահվածքը։ Հիշեք, որ հայկական ընտանիքի դաստիարակած նորմալ երեխան, չեմ ասում, պապ ու պապ, ուղղակի հայկական իրոք երեխան ցանկացած երկրում նա բարձր տեղ ունի, չկասկածեք։
Ռուսին մի նմանվեք, ռուսի լկտիության լպշությանը մի նմանվեք։ Նրանք ոչ միտեղ տեղ չունեն, նույնիսկ Գերմանիայում նրանց պավազքի համար ատում են։ Ուղղակի այդ վիդեոն չեմ կարող տեղադրել, ինձ ուղարկել են, որ ռուսը լացվում է, թե ինչի նույնիսկ մեզ մեքսիկացիք են առհամարում, չեն թողնում ԱՄՆ-ը։ Ասացին, որ ԱՄՆ-ում 4000-ից ավել ռուս են ձերբակալել ու հետ են դեպորտ արել։ Ռուսին ոչ մեկ չի հարգում, նույնն էլ թուրքին։ Թուրք ուղղակի այսպես է, գնացած տեղը սկսում է շողոքորթել բան, նվերի բան, իսկ ռուսը միշտ բոլորին համարում է իրեն պարտական են իրեն։ Նույնն է ուկրաինացին, ես չեմ առանձնացնում։ Նրանք միշտ տենց են խոսում, մեզ պարտական են լավան են։ Դրա համար էլ այդ ազգերը գնալու են։ Գնալու են ժողովուրդ, ազգը կարող է մնա, երկիրը վերանա իրենց ռեժիմը, սիստեմը։ Քանդող, որ բոլոր ազգերի մեջ միշտ բաժանիր, որ տիրես, իրար դեմ հանեն, իրար կռվացնելու ձևը։ Դրա համար եղեք առողջ, խնդրում եմ Ռուսաստանի, Ուկրաինայի հայերին, զգոն եղեք, խնդրում եմ պատերազմական զոնաներից մի քիչ հեռու գնացեք, ժամանակին պիտի մտածեք, որ 14 տիվեղը։ Դուք չգիտեք, որ ռուսական Պուտինն այդքան արնավը, խումա ու ոչինչ չի լինելու։ Այլ ասելիք չունեմ, որովհետև ես իրավունք չունեմ մարդուն ասեմ, հիմա տուն ծախի գնա կամ այս ծներով գնա։ Ուղղակի զգուշ եղեք։ Խնդրում եմ բոլորիդ, որովհետև ամեն մի հայի կորուստը մեր համար ավելի ցավալ է, քան աշխարհում քանի միլիոն ուզենա ռուս, ուկրաինացի կամ թուրք։ Առողջ եղեք, կհանդիպենք վաղը։